Վերջին շրջանում տարբերաբար այսպես վերի վարումներ են Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների շուրջ, Հայաստան-ՀԱՊԿ հարաբերությունների շուրջ եւ եթե Նիկոլ Փաշինյանը արևմտյան որևէ մայրաքաղաքում է կամ տեսնում է արևմտյան որևէ լրատվամիջոցի միկրոֆոն, մի ամբողջ բողոքի գիրք է բացում Ռուսաստանից, ՀԱՊԿ-ից. Հետո պարբերաբար ասուլիստերի մեկ լրագրողի մասնակցությամբ փորձում է ինչ-որ սրբագրել, դիֆերամները հղում Ռուսաստան. Խոսքը վերաբերվում է ՀԱՊԿ-ին. Ես հասկանում եմ, նախկին երկար տարիների խմբագիրը բարերի օգտագործումով փորձում է իրավիճակներից դուրս գալ, բայց ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների սառեցման հետ կապված հայտարարությունը. Ի վերջո մենք գործ ունենք ռազմաքաղաքական միավորի հետ, որին միացել ենք միջազգային պայմանագրով, որով վավերացվել է խորհրդարանում. Եվ միջազգային պայմանագրերի մասին օրենքի հիման վրա առնվազն կասեցումը պետք է հիմնավորված լինի, փաստաթղթավորված լինի, հատուկ գերատեսչություն պետք է առաջարկը ներկայացնի. Եվ հետագայում նաև խորհրդարանը պետք է տեղյակ լինի առնվազն այդ մասին. Այս ամբողջ պրոցեդուրան կատարվել է եւ վերջապես այդ սառեցված վիճակում Հայաստանը որևէ քայլ անում է ՀԱՊԿ-ի հետ հարաբերություններում հստակություն մտցնելու։ Կա արդյոք բանակցային պրոցես, կա երկխոսություն ՀԱՊԿ-ի հետ, թե խռով երեխայի պես ամեն մեկ քաշվել է միանգյուն ու սպասում ենք հերթական վտանգավոր իրավիճակին Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ի հետ կապված իրադրություններին այս միկրոֆոնի մոտ կանգնած առնվազն մի քանի անգամ շատ մանրամասն անդրադարձել եմ եւ հիմա էլ կարող եմ արձանագրել հետեւյալը։ Եվ նաև մեր խորհրդանական գործընկերները այդ մասին բավականին դիպուկ անդրադարձել են, եւ անդրադարձը, եթե կարճ նկարագրենք, հետեւյալն է. Մենք հարց ենք տվել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, եւ մինչեւ այսօր այդ հարցի պատասխանը չենք ստացել, եւ այդ հարցի բացակայությունը մեր կարծիքով սպառնալիքներ է ստեղծում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, տարածքային ամբողջականությանը։ Իսկ հարցը որն է, հարցը շատ պարզ է. Որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ հարցը ծագել է 2021 թվականի մայիսի իրադարձություններից հետո, 2021 թվականի նոյեմբերի իրադարձություններից հետո, 2022 թվականի սեպտեմբերի իրադարձություններից հետո, և ծագել է հետևյալ համատեքստում, երբ որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը այստեղ առաքելություն է գործողել, և առաքելության գործողությունների և ուսումնասիրությունների արդյունքում պետք է տալ իրադրության գնահատական։ Ըստ էության հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերները հրաժարվել են տալ իրադրությանը գնահատական, ինչը առաջացրել է այս իրավիճակ։ Ինչ վերաբերվում է նրան, թե ինչ է նշանակում իմ հայտարարությունը, որ մենք գործնականում սառեցրել ենք մեր գործունեությունը ՀԱՊԿ-ում, դա նշանակում է օրինակ հետևյալը. Մենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում չունենք մշտական ներկայացուցիչ արդեն 1 տարի։ Մենք հավաքական անվտանգության կազմակերպության միջոցառումներին բարձր և բարձրագույն մակարդակով արդեն տևական ժամանակ չենք մասնակցում։ Մենք, իհարկե, հավաքական անվտանգության պայմանագրում գործում է կոնսենսուսի սկզբունքը որոշումների կայացման համար, մենք որևէ բան չենք արգելափակում, բայց և չենք մասնակցում, որովհետև չենք մասնակցում մի պարզ պատճառով, որովհետև չունենք այն հարցի պատասխանը, թե ինչու պետքա մասնակցենք։ Ես կարծում եմ, որ շատ պարզաբանված է որևէ բան ուղղելու կամ ինչպես, չգիտեմ, ինչ կներեք, չեմ հիշում, ինչ բառ օգտագործեցիք, մեղմացնել ասցիք, թե լղոզել ասցիք, թե տես մի բան ասցիք, որևէ այդպիսի մտադրություն չկա։ Կա հարց, որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Մենք գիտենք այդ հարցի պատասխանը,
Եվ ընդհանրապես առաջարկում ենք այդ պատասխանի տակ, լեգիտիմ պատասխանի տակ, ստորագրել և հաստատել այդ պատասխանը. Եվ դա պետք է անել կոնսենսուսով. Եթե մեր հարցին չկա կոնսենսուս, ակնհայտ մոտեցմանը, մենք նաև մեր քաղաքացիների այդ ձեր հարցերին պատասխանելու հիմք պետք է ունենանք։ Դուք եք քանի անգամ մեզ էստեղ հարցրել, ասել եք, բայց հարցը սենց ասում եք, ինենց ասում ենք, մենք էլ ասել ենք, այո, ամեն ինչ հենց ձեր ասածի նման ասում ենք։ Շնորհակալ եմ։ Նայեք, հիմա ո՞րն է Հայաստանի Հանրապետության սահմանը, հարցին, Ադրբեջանը պատասխանել է, որ Ադրբեջանի հետ բանակցում ենք։ Հիմա վերջերս հայտարարում եք, որ Վրաստանի հետ սահմանագծման, սահմանազատման աշխատանքներ պետք է շարունակի։ Նշանակում է երկու երկրները հստակ այդ իրար միջի, Հայաստան ու Վրաստանը սահմանը չեն հստակեցրել, բանակցում էին, էին և շարունակելու է։ Բայց դա չի խանգարում Վրաստանի հետ ռազմավարական դաշնակցի պայմանագիր կնքել։ Հիմա շրջանառության մեջ է ազգային ժողով է եկել Եվրամիության հետ այդ դիտորդական առաքելության այդ համաձայնագիրը։ Այս փաստաթղթում էլ չկա եվրոպացիները Հայաստանի Հանրապետության սահմանը որն են ճանաչում։ Հիմա ձեր հայտարարություններով արբերաբար իրար հակասող անկլավ, ոչ անկլավ ես, դուք անգամ Հայաստանի Հանրապետության սահմանը չեք հստակեցնում, դուք անգամ չեք հստակեցնում, բայց նորից եմ ասում, այս խռովկան վիճակի լուծումը խոսակցությունն է, ոչ թե ամեն րոպե բլոկ բողոքելով, լոկ որևէ հարաբերություն չպայելով։ Հապ խորհրդարանական վեաժողով են գնացել, Ալեն Սիմոնյանը ուղիղ բողոքել է այն դժգոհությունները, որ Հայաստան ունի, դա է ավելի ճիշտ, թե ֆրանսիացիներին ու եվրոպացիներին առաջ կշեր բողոքել, բա հապ կսենց, հապ կնենց և չլինի երկխոսություն։ Լրություն դալիջ։ Առաջին, ես հստակ և Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ գիտի Հայաստանի Հանրապետության սահմանները դեյուրե նշանակությամբ միլիմետրի ճշտությամբ։ Եվրոպական երկրները, Եվրամիությունը Հայաստանի Հանրապետության սահմանները ճանաչել է հստակ, օրինակ 2023 թվականի հոկտեմբերին Գրանադայի Քարակոմ հայտարարության, օրինակ 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրագայի հայտարարության, ավելին ասեմ, Ռուսաստանի Դաշնությունը նույնպես Եռակոմ հայտարարությամբ ընդունել է Հայաստանի Հանրապետության սահմանները 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակոմ հայտարարության տեքստում, որի տակ կա դրված նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը։ Այդ ստորագրությունը մենք դրանից հետո Երևանում տեղի ունեցած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթաժողովում ասել ենք, այն ինչի տակ ստորագրել ենք, եկեք արտահայտենք արդեն ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության արյալ որպես։ Դա տեղի չի ունեցել, դա տեղի չի ունեցել, և այո, դուք ճիշտ եք, մենք երկար ժամանակ դրա մասին խոսել ենք, նույնիսկ ձեր հարցերին ի պատասխան փորձել ենք, եսպես ասած, բան չանել, այսինքն աշխատանքային մակարդակում պահել, բայց ես խոսում եմ 2021-22 թվականի պրոցեսների մասին, 23 թվականն էլ անցավ, և մենք պետք է դիրքավորվենք այդ իրավիճակի վերա։ Կներեք, բանը ՀԱՊԿ-ը բողոքելու տեղ չի, որ մենք գնանք բողոքենք, մենք կներեք այդ կազմակերպության լիարժեք անդամ ենք։ Եթե մենք կազմակերպության լիարժեք անդամ ենք և կազմակերպությունում հանկարծ որևէ պատճառով մեր ձայնը չի լսվում, նշանակում է մենք բան չենք, կներեք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում դիտորդ չենք կամ հյուր չենք, որ բողոքենք։ Մենք կազմակերպության լիիրավ և լիարժեք անդամ ենք, ընդ որում հիմնադիր անդամ ենք։ Բայց եթե կազմակերպությունը էլի է ման, ես ես ամբյոնից ասել եմ, որ ելույթ ունենալով ընդ որում, ոչ թե հարց ու պատասխանի, եթե չեմ, լավ կարող ասխալվեմ, բայց ասել եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը փոխանակ կատարելու Հայաստանի նկատմամբ իր պարտավորությունները անվտանգային ոլորտում
դիմակայելուն, թակարակը անվտանգային խնդիրներ է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար։ Եվ այդ դիրքորոշումը ես այո ուղիղ ասում եմ, որ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Հետևաբար այս հանգամանքի բերումով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը, ի հեճուկը սեփական պարտավորությունների, որ պետք է ապահովեր Հայաստանի Հանրապետության անվտանգության նկատմամբ համարժեք դիրքորոշում և պատասխան, անում է ուղիղ հակառակը։ Եվ հիմա մենք դեֆակտո սառեցրել ենք, և եթե այս պրոցեսը շարունակվի, դե յուրը էլ պետք է սառեցնենք, բայց ինչ անենք ուրիշ։ Խոսալը խոսում ենք, էս էլ է խոսակցության մաս։ Շնորհակալություն։